Օրհնյալ լինի Տիրոջ անունը, փառք Հիսուսին։ Թող Աստված օրհնի իր ներկայացնով ամեն մեկիս այսօր։ Ընդհանրապես մարդը այս բնավորությունը ունի, կուզեմ սրա մասին խոսեմ։ Ինքը հետաքրքրված է օրինակ իր ապագայով։ Շատ իր համար հետաքրքիր է թե ինչ կլինի վաղը, ինչ է սպասում իրեն ապագայում։ Ծածուկ անհայտ բաներ իրեն հետաքրքրում են։ Եվ հաճախ որպեսզի այդ հարցերի պատասխանը իմանա իր կյանքի, իր անձի հետ վերաբերվող, որ իրանից ծածկված է, ինքը չի կարող հասկանալ, ինքը հասցեներ է դիմում, տեղեր է դիմում, որ հաճախ կարող է դա իրան համար ճակատագրական դառնալ ու մեծ չարիք բերել իր վրա։ Այնպես չի, որ մարդը ամեն գնով կարող է արժե որ հասնի, օրինակ, ինչ-որ բաներ իմանալուն։ Թեպետ շատ հաճախ իմանալով հանդերձ նա սխալվում է եւ խաբված է լինում։ Խոսքս նրա մասն է, որ մարդիկ հաճախ դիմում են կախարդներին, վհուկներին։ Ես կուզեմ ուշադրություն դարձնեմ հասկանանք դրա էությունը, դրա ետևում թաքնված վտանգը տեսնենք։ Տեսնենք, թե Աստված, որ ամեն բան գիտի, նա կատարյալ լույս է եւ նրանից ոչինչ ծածկված չկա, ոչ մի բան, ինչպես է խոսում այդ մարդկանց մասին, ովքեր դիմում են կամ ովքեր այդ բանը կատարում են։ Եվ ինչ կլինի այդպիսի մարդու հետ, ինչպես կարելի է ազատվել այդ հետևանքներից։ Կուզեմ նախ խոսեմ, բերեմ ձեզ համար Սուրբ գրքից, Աստվածաշնչից համարներ, որ տեսնենք Աստծո վերաբերմունքը եւ, այսպես ասած, խրատը, զգուշացումները այս հարցի շուրջը։ Ղևտացիս թղթի 19-րդ գլխում 31 խոսք պիտի կարդամ, այսպես է Տերը ասում է. վհուկներին մի նայեք եւ հմայողներին մի հարցրեք, որ նրանով չպղծվեք։ Ես եմ Տերը, ձեր Աստվածը։ Ուշադրություն դարձնում եք, ինքը ուշադրություն դարձրեց մարդկանց սրա վրա։ Նրանց չնայեք, նրանց չդիմեք, այսինքն վհուկներին, կախարդներին, հմայողներին։ Դրանց վրա մի փոքր կանգառնեմ, հիմա ընդհանուր եմ ասում, որ չպղծվեք, այսինքն պղծվելու վտանգ կա։ Եվ հետաքրքիր է Տերը ասենց հաստատում իր խոսքը վերջաբանով. Ես եմ Տերը ձեր Աստվածը։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Այն հարցերը, որ ձեզ անհանգստացնում է, կամ այսպես ասած խնդիրները, որ ուզում եք այդ մարդկանց միջոցով նրանց դիմերով լուծեք, ինչու եք այդպես անում։ Ես եմ ձեր Աստվածը։ Իսկ իմ ձեռքով թող լինի, ինձ դիմեք, ես եմ ձեր բարիքն ու օրհնությունը։ Եվ հետաքրքիր նաև հին ուխտում այդպիսիներին դիմելու եւ այդպիսի գործով զբաղվելու համար խիստ պատիժ էր սահմանված, հաստատված։ Կուզեմ կարդամ օրինակ նույն Ղևտացիս թղթի 20-րդ գլխի 6-րդ համարը, որ ասում է, այսինքն հաջորդ գլուխը անմիջապես Տերը ասում է. եւ այն անձն էլ, որ վհուկների եւ հմայողների դառնան, նրանով պոռնկանալու համար, իմ երեսը պիտի նրա վրա դարձնեմ եւ նրան կորցնեմ իմ ժողովրդի միջից։ Ասեց, այսպես է, իմ ժողովրդից այն մարդը, որ պիտի դրանց դառնա։ Եվ դրանով անհավատարմություն անի Աստծուն, ասում է, ես պիտի իմ երեսս նրա վրա դարձնեմ, այսինքն արդեն որպես բարկություն, դատաստանի համար պիտի լինեմ նրա համար, եւ պիտի իմ ժողովրդի միջից վերացնեմ։ Իսկ նույն գլխի 27-ում այսպես է ասում. այր կամ կնիկ, որ վհուկ կամ հմայող լինի, անպատճառ պիտի մեռցվի, քարերով նրան քարկոծեն, նրա արյունը իրանց վրա լինի։ Ուրեմն խոսեց այսպիսի տեսանք, դատաստան այդպիսի գործանողների եւ այդպիսիներին դիմողների հետ կապված։ Հետաքրքիր է, մեղքեր կային, օրինակ տեսնում ենք, հենց Սուրբ Գիրքը ասում է, հին ուխտում էլ, մեղքեր կային, որ մարդը գործում էր, այսպիսի խիստ բան չէր սահմանված։ Հնարավորություն էր տրված, որ այս մարդը գիտակցի, հասկանա, ետ դառնա այդ չարությունից, զոհ բերի Աստծուն, չէ, հին ուխտում այդպես էր, մինչև որ Քրիստոս պիտի գար, եւ ոնց որ ասած ներում ստանա, բայց սրա համար այդպիսի բան չի ասում։ Կարծես թե չի տալիս, Աստված չի տալիս այդ հնարավորությունը, որ այսպիսիները թողություն ստանան, ասում է քարկոծելով սպանեք։
Իհարկե ինչու է այսպես։ Բնական է հասկանում ենք, որովհետև մեծ է չարիքը, մեծ է վտանգը, պղծությունը, եւ այստեղ որ ասում է մի դարձեք նրանց, որպեսի չպղծվեք, հետաքրքիր է ասենք, ինչ կլինի, եթե մարդը այդպիսիներին դիմի, վհուկներին, կախարդներին, ինչ կկատարվի իր հետ, ինչն է անվանվում այստեղ պղծություն, մի դիմեք, որ չպղծվեք։ Եվ նորից մի համար կուզեմ կարդամ երկրորդ օրինաց 18-րդ գլուխ 9-ից 14։ Երբ որ քո Եհովա Աստված քեզ տված երկիրը մտցնե, այն ազգերի գարշելի գործերի պես անել չսովորես։ Ձեր մեջ չգտնվի իր տղային կամ աղջկան կրակից անցկացնող, դյուցությունով դյութող, գուշակող եւ հմայող եւ կամ հավահարց, նաեւ կախարդ, կամ վհուկ, կամ նշանագետ, կամ մեռելահարցուկ, որովհետեւ այս բոլոր բաները անողը Տիրոջ առաջին գարշելի է, եւ այս գարշելի բաների պատճառով քո Տեր Աստվածը հալածում է նրանց քո առաջին, եւ քո Տեր Աստվածը Տեր Աստծո հետ կատարյալ լինես, որովհետեւ այն ազգերը, որոնց դու կտիրես, գուշակների եւ դյութիչներին է լսում, բայց քո Տեր Աստվածը այսպես անելու հրաման չի տալիս քեզ։ Նախ տեսանք, ասենց մանրամասը ներկայացվեց, կարծես թե անուն առանուն, կախարդները, դյութող, այսինքն երբ որ մարդուն անջատում են, էլի էքստրասենսեր, կարելի ասել, որ հիմա շատ տարածված են, վհուկներ, նշանագետներ, տարբեր նշաններով, ասենք գուշակություններ, անողներ, մեռելահարցուկներ, կան, չէ, հիմա էլ են այդ բանում, ապսե են պտտեցնում, ես իմ ոգիներ են կանչում, ոգիներին են հարցնում, իրենց հետ կապված, ապագայի հետ կապված, իբր թե ծածկված բաներ իմանալու համար, եւ ինչ ասում, այս բոլոր անողները Աստծո առաջին գարշելի են։ Տիրոջ վերաբերմունքը Տերը գարշում է, զզվում է դրանից։ Մարդը, եթե չգիտակցի սրա մեջ եղած վտանգը, իր համար էսի կարող է անգամ շատ հետաքրքիր մի խաղի նման մի բան լինի։ Ես հիշում եմ տարիներ առաջ 4 աղջիկ պտտեցրել էին այդ ապսեն, խաղ էին արել, հետաքրքրվել էին, շատ հետաքրքիր էր ինձ համար։ Մարդիկ կան, որ հենց այդ բանի մասնակցել, հիմա որ լսում են, ժպտում են, նայում են, բայց Աստված ողորմություն արե, փառք Աստծուն, ազատել է եւ չար ազդեցություն է եկել իրանց վրա։ Կարելի ասել գժվել էին, այսպես ոնց որ ասեմ, խանգարվել էին, դիվական ազդեցություն էր եկել իրանց վրա։ Մանրամասն չեմ ուզում ասեմ, Աստծո ողորմությունը եղավ իհարկե, նորից ազատվեցին։ Շատերն էին փորձել ինչ-որ ճանապարհներով մի բան անել, բայց Աստծո ձեռով եղավ այդ ազատագրումը։ Բայց ամբողջ հարցը էր, իրանց համար դա հետաքրքիր մի խաղ էր, զբաղմունք է, լսել էին, եկեք փորձենք։ Այդպես մի ուրիշ տեղ էլ եղավ, մարդիկ 6-ը սենց տղամարդ, սենց ասած, որոշել էին, ինչ-որ գործի մեջ միասին եղել, որոշել էին երեկոյան այդ բանը անեին։ Եվ մի քանի օր գիշեր ցերեկ լույսը վառած էին, պահում չէին քնում, որտեվ ահավոր սարսափելի վախեր էր եկել իրանց վրա։ Ինչ եմ ուզում ասեմ, իրոք եթե մարդը չհասկանա սա ինչ բան է, կարող է անգամ էսի բարին, սրատակ բարի բան տենա։ Դե գիտեք ինչ, օրինակի համար ոմանք ասում են, դիմեցինք այտենցներին, թուղթգիր անողին, ես իմ կախարդություն անողին, վաղ չափողին, մոմ թափողին, եւ այսպիսի դրական լավ հետևանք ունեցավ։ Բայց մի բան լավ մենք պիտի իմանանք, նախ ովքեր են այս մարդիկ, որովհետև շատ հաճախ նրանք ներկայանում են որպես երկնքից ի վերուս տրված զորությունով, իբր թե Աստծուց եղած մարդիկ, որ այդ զորությունով գործում են, անգամ հնարավոր է շատ-շատերը, ոնց որ ասած համոզեցուցիչ լինելու համար հայրմերել են ասում իրանց այդ գործողությունների հետ միասին կամ վերջում եւ այլն։ Բայց իրականությունը է սա, եթե Տերը այսպիսի գործեր անողներից զզվում է, Տերը նրանց հետ չի բնականաբար։ Տիրոջը զզվելի է սատանայի գործերը։ Սրանք սատանային ծառայող մարդիկ են, որոնք բռնվել են նրանից եւ նրա կամքն են կատարում։ Նրանք ուղղակի այսպես չի, որ գուցե կլինեն ոմանք շարլատաններ, ասենց ասած, խափեպաներ ուղղակի, որ կուզեն խափեն, ասես ձևեր անեն, խաղեր խաղան, ինչ-որ բաներ ասեն, մարդկանցից փող փոկեն, բայց շատ-շատերը հենց դևերից, չարի ոգիներից ազդված ու առաջնորդված են գործում։ Շատերը
զարմանում են եւ դա իրանց համար պատճառ է դառնում որ հավատան, ինչի վրա, որովհետեւ մի ծածուկ բան ասեց այդ մարդը, այդ կախարդը, վհուկը, որ ոչ մեկ չգիտեր, մենակ ես գիտեի, բայց որտեղից ինքը գիտեր, սենց են հիմնավորում։ Այո, եթե մարդկային կողմով նայես, ով կարող իմանալ, եթե իսկապես այդ ծածուկը այդ մարդը գիտեր, բայց դևը գիտի, որ առաջնորդում է այդ մարդուն։ Իրանք իրար տեղեկություն տալիս են։ Եվ որպեսզի ընդունելի դարձվի այդ գործը, համոզուցիչ այդպես նշաններ էլ պիտի տան։ Բնական է 1-2 գնացին մարդիկ, եթե ոչինչ չերված, այտենց պիտի ասեն այ սուտ է, բայց այդ նշաններով իրանք հաստատում են։ Եվ շատերը քանի որ Աստծուն չեն ճանաչում, Տիրոջ խոսքից տեղյակ չեն, ընդունում են որպես իբր թե Աստծուց բաներ եւ դրանց ծառայությունից օգտվում են եւ պղծվում են ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Ընդհանրապես մենք լավ իմանանք։ Ընդհանրապես ցանկացած մարդ հսկողության տակ է, իշխանության տակ է։ Անհավատ մարդն էլ, որ թեկուզ Աստծուն չի հավատում, չի ընդունում, նա էլ Աստծո իշխանության տակ է, լավ իմանանք։ Կա Տիրոջ ցանկ, կա Տիրոջ պաշտպանություն։ Ոչ թե օրինակ չարը խնայում է ոմանց, օրինակ ոմանք տեսնում ենք հոգեկան խանգարում են ստացել։ Բժիշկներն են ասում, դա մարմնի հետ կապված չի, դրա հետ դեղ չկա, շատ թմրացնում են։ Լավ էլ հասկանում են, էսի մեկ ուրիշ աշխարից, մեկ ուրիշ տեղից եկող հարված ու ցավ է։ Էսի ֆիզիկական բան չի, որ մարմինդ, ասենք, սիրտը սկսեց վատ աշխատել, դրա հետևանք, ասենք, այդ հիվանդությունը եւ այլը։ Լրիվ մարդը առողջ իր մարմնի բոլոր օրգաններով, օրգանիզմի բոլոր բաներով, բայց այդ վիճակը այդ ունի։ Լավ են հասկանում իրանք, որ այդպես է։ Եվ սա ցույց է տալիս, որ այո, այդ ներգործությունը, ասենց ասած, հոգևոր աշխարհից է գալիս։ Եվ ընդհանրապես մարդը պիտի սա իմանա իր համար։ Ինքը Աստծո պաշտպանության ներքո է, բայց իրան է նաև տրված այդ պաշտպանության, ասենց ասած, սահմանների հարցը։ Ինքը կարող է դուռ բացել եւ հրավիրել։ Ինքը կարող է Աստծուն հրավիրել, ինքը կարող է չարին հրավիրել։ Քանի որ Աստված արդար է, քանի որ Աստված ասենց իրավունքի Աստված է, քանի որ Աստված մարդուն ազատ ընտրության կամքի հնարավորություն է տվել, դրա համար Աստված սահմանափակել է նաև չարի գործողությունը այն առումով, որ անես չի, որ չարը կարողանա մարդուն գժվացնի ու մարդը ընդհանրապես ոչինչ չհասկանա ու ոչինչ չկարողանա։ Չէ, Տերը սահմաններ է դրել, որ դրանից ենքում չի կարող անցնի չարը։ Որպեսզի մարդը հնարավորություն ունենա լավն ու վատը իմանա, ճիշտն ու սխալը իմանա ու իր ընտրությունը կատարի։ Եվ այսպես է, չարը ճանապարհներ է մտածում, ստեղծում, որ մարդկանցից հրավերք ընդունի, որ մարդկանց կյանքում իր համար դուռ բացվի եւ ինքը մարդկանց վրա իշխանություն ձեռք բերի ավելին քան թե ոնց որ կա, ասենք շատ բաներ բնական է, Սուրբ Գիրքը ասում է շատ բաներ մարդը անում է, բայց նաև էդի չարի դրած սովորությունը, ազդեցությունը, բայց ավելին մեծ ազդեցություն է նա ուզում ունենա։ Այն աշճան անգամ որտեն մենք մարդիկ այդ ազդեցությունը բերում նա, որ մարդիկ իրանց անձ լինելը կորցնում են, դառնում են գիժ, ոչ իրանց մտքի տերն են, ոչ իրանց խելքի տերն են, ոչ իրանց ընտրության տերն են, իրանք քշվում են, տարվում են։ Իսկ սրա համար ինքը իրավունքի դռներ է, այսպես ասած, իր համար ուզում ստեղծի։ Եվ որոնք են դրանք, դրանցից հենց շատ տարածվածը հենց իր ծառաների ծառայությունը մատուցելն է։ Ինքը ծառաներ ունի, հենց ինչպես թվարկվեց այստեղ, այդ բոլոր անձերը, որոնք այդ գործը կատարում են, իր ծառաներն են։ Եվ ովքեր որ իր ծառաներին կդիմեն եւ նրանց ծառայությունից կօգտվեն, օգտվում են կարելի ասել չարի ծառայությունից, չարից։ Այսինքն մարդը օգտվելով հենց ոնց որ հաղորդակցություն է ստեղծում, իր կամքով, իր հոժարությունով դիմում է։ Չարը պատրաստ է, որ այդ մարդու կյանքին խառնվի։ Հենց դուռը բացվեց, ինքը իրավունք ստացավ։ Այլ բաներ էլ կա, օրինակ տարբեր էլի չարից եղած sense ասած առարկաներ կան, այսպես դետալներ, որ եթե մարդը դրանցից էլ է սկսում օգտվել, հենց այն մտքով ու նպատակով որ չարն է այդպես արել, ինքը նորից դուռ է բացում չարի առաջին։
Մարդիկ այսօր շատերը աշկի ու լինքով են ուզում, չէ, չարը իրանցից հեռացնել չար աշկը, էլ փուշ են կախում իրանց տների վրա, ասենք, որ իբր թե դա պիտի չարը խափանի, եւ ուրիշ շատ բաներ են անում, դու գիտեք, նալ են խփում, չէ, ես իմ երկաթ են դնում բարձի տակ ինչ-որ բաների համար եւ այլը, բայց սրանք էլ կախարդական ուղղակի առարկաներ են, միջոցներ են, թալիսմաններ են պահում, հատկապես այն զգեստն են հագնում, որ մտածում են այս իր հաջողության զգեստն է, ես չգիտեմ եւ այլը։ Այս մեր սովորական խոսակցական բաբանում, ասենք, բառապաշարում օգտագործում է սնոտիապաշտություն, այսպես են ասում շատերը, ասում են սնոտիապաշտ են։ Այսինքն դատարկ բան պաշտող սնոտ, դատարկ սին բան, ասենք, հավատացող, բայց իրականության մեջ երևի թե մենակ էդի դատարկ մի բան լիներ, բայց դրա հետևում նորից եմ ասում, քանի որ այդ միտքը, այդ գաղափարը, այդ կախարդության ձևը չարիսն է, մարդը դա վերցնելով, դա ընդունելով, այդպես վարվելով դուր է բացում իր կյանքում չարին։ Եվ կա նաև, ասենք, այլ բաներ, օրինակ տեսնում ենք, մարդիկ նաև մտածում են որևէ մի բանից ազատվելու համար այս ձևի ինչ-որ մի բաներ անեն, մեկը ասում էր, այսենց մի եսին բողջա էր կապես, հենց ասած բանով, ասում էր, պիտի տանեմ այս իշ տեղը թաղեմ, որ այս իշ բանը լինի, այսենց։ Իբր թե ուզում են չարիքից ազատվեն հաջողություն, այս ձևերն էլ, այս բոլոր միջոցներն էլ, այս բանաձևերն էլ, կամ խոսքեր են ասում, կամ թութու են ասում, եսի ինչ են ասում, կարծում են թե իրանք միտքը իրանց համար բարի է երևում, ուզում են, որ չար բան չհասնի իրանց, վատ բանից ազատվեն, բայց իրանց կատարած գործը հակառակն է, հակառակ արդյունքն է բերում, ավելի է խստանալու, ծանանալու չարի ձեռքը եւ բեռը իրանց վրա, իշխանությունը։ Եվ իրաց կյանքում այդ պղծությունը հենց դա է, որ ավելի ներգործությունը մեծ ալնելու չարում։ Իրանց միտքն է խտնվելու, գուցե օրինակ շատ հաճախ ասում են, էսի շատ բարկացող է, կամ երեխեքին ասում են բարկացող է, ներվային է, բայց մի հատ օրինակ կարելի է նայել, էլի, արդյոք այդ երեխան այս բաներից չի օգտվում, որ նրա վրա չարի առաջ դուռ է բացվում, անվան երեխան հավատացող անձ է։ Քանի փոքր են, շատ լավ են, չէ՞ հավատում։ Բայց մենակ լավին չէ, բարին չէ, չարն էլ են հավատում։ Մուլտեր կան, բաներ կան, որ հիմա մանավանդ բացարձակ դևերը ռեկլամվում են մուլտերի մեջ։ Խաղեր կան կամպյուտերային, ես ուշադրություն եմ դարձրել, այդ կամպյուտերային խաղի միջի դևերի անուն են, լրիվ դևեր են խաղի մեջ։ Ու համաշխարհային ցանցով խաղում են։ Իսկ ասես չի, ուղղակի այդ խաղը մենակ դու ես խաղում կամպյուտերի հետ, ցանցով ամբողջ sense։ Այդ դևերի անունները, օրինակ, ուշադրություն եմ, Դագոն, Խավարի իշխան, Լուցիֆեր, այսինքն լրիվ դիվական անուններ են։ Ու գիտեք ոնց է, երեխան հոժարվում է, լինի օրինակ դիվական այդ անուններից մեկը, այդ հերոսներից մեկը, դրա ուժը վերցնի, դրա զորությունով գործի, ես իմ ընդեղի փրտե կհաղթի բան կանի, էսի խաղ է իր համար, բայց չարը խաղ չի անում։ Եվ շատ ազդեցություններ է գալում։ Ժամանակին ասվեց, եթե չծածկվեց էլ, մուլտ էին ցույց տվել։ Եվ այդ մուլտի հերոսի, ասենք, այդ պահվածքից, աշկերի փայլից միաժամանակ այդ պահին 700 քանի երեխա դիվահարվել էին։ Ուրեմն այս վտանգները կա, ժողովուրդ ջան, կամ կինոներ կան, չէ՞, ու այդ սարսափազդու ուժս կինոները։ Այսինքն, էս էլ են միջոցներ, էս էլ են դռներ։ Չարի մարդիկ, որ արդեն այս կողմից են գործանում եւ մատուցում են իրանց գործը կինոյի տեսքով, մուլտի տեսքով, անգամ երաժշտության տեսքով։ Եվ մարդիկ երբ որ ընդունում են, հավանում են, ասենց ասած, ասենք, իրենց համար հետաքրքիր է դա եւ դրանց այդ գործերն են, իրանք դուր են բացում։ Մանավանդ այդ ռոք երաժշտությունները հայտնի է, շատ հայտնի է, դի ծածկված չի, որ շատ ռոք երգիչների երգերը, որ ասենց ասած հետընթաց բանով են լսել, ամբողջը չարին սատանային փառաբանություն է, այսինքն ուղիղ նախադասությունը ինչ որ միտք է արտահայտում, հետ են բանանում, լրիվ չարին փառաբանությունը, կամ անպատվություն, հայոյություն, Աստծո նկատմամբ, կամ անգամ ծնողների նկատմամբ, երեխեքին են բանանում եւ այլն։ Դուք գիտեք, իրանց սիմվոլներ են չարի նշանն է, որ ձեռքով անում են։ Համենայն դեպս, այսինքն այդ բաները պղծում են մարդուն։ Մարդը օգտվում է դրանցից եւ դրանով դուռ է բացում։
Սրա համար թող Աստված օրհնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք մեր հետաքրքրություններից կլինի կամ մեր կարիքից կլինի, այդպես տեղերի չդիմենք։ Բայց եթե դիմել ենք, հավատացեք, անարդյունք չի մնացել։ Կարող է մարդը չի զգացել իր կյանքի մեջ եղած փոփոխություն, բայց շատերը լավ էլ զգում են։ Շատ շատերի հետ եմ ես զրուցել, խոսել, որ իրանք են ցանկացել իմ հետ կիսվել, որ օգնություն լինի, կամ էլ խոսքի մեջ եղել է բացվել են, որ մարդիկ լավ էլ տեսել են, թե դրանց դիմելուց հետո ինչ կատարվեց։ Գուցե մի բան կարծես թե անցավ, բայց այնց երևույթներ է իր կյանքում առաջ եկել, այնց վախեր, դողեր, սարսափներ եւ անգամ, ասենք, ոնց որ չի կարում արդեն մարդը, այնց ազդեցություններ, որ լավ զգացվող է։ Իսկ երկրորդ Կորինթացիս 4-րդ գլուխ 3-4 խոսքը, ժողովուրդ ջան, տեսեք ինչ է ասում։ Իսկ եթե մեր ավետարանը ծածկված լինի, նա կուրացների մեջ է ծածկված, որովհետև այս աշխարհի Աստված այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է։ Այսինքն նրա գործը, այս տիպի աշխատանքը նաև այս գլխավոր նպատակն է հետապնդում։ Հարվածվի մարդու միտքը։ Հատկապես այս հարցն է ուզում մարդու մեջ sense ասած լուծած լինի, մարդը կույր դառնա, մարդը անհավատ, մարդը մերժող լինի Աստվածաշնչի խոսքը։ Նա այդ ազդեցությունը բերում է նրան, որ մարդը sense ասած չի կարում հասկանա ավետարանի խոսքը, անգամ եղել է պայեր մարդկանց հետ զրուցել եմ, ինչ է մարդը ասում, ասում է հենց հիմա որ դու խոսում ես, մեկը ոնց որ ականջից մեզ գոռ ասի, մի հավատա։ Հետո որ խոսել ենք, բան ենք, տեսել ենք, այո, որ վերջապես էդի, գիտեք ոնց ասես չի, որ ամենքի ականջի մեջ կարա գոռա։ Դուռա բացվել, տեղա տրվել, մի բան է արվել, որ գոռացողը իրավունք է ստացել, որ գոռալ խի, բոլորի ականջին չեն գոռում։ Եվ հետո հետաքրքրել ենք, տեսնենք, այո, այդպես միջոցներին է դիմել։ Օգտվել է չարի ծառայություններից, չարի ծառաների։ Եվ չի կարող ավետարանը լսի, հասկանա։ Միտքը փակ է, քնում է, sense ասած ազդեցություն կա, ծանրություն կա, ուրիշ թեմա խոսում ես աշխուժ, զգաստ, խոսում ես ավետարանի թեմա, դեռ մեզ չի կարող լսի։ Ոնց որ անջատվի։ Այո, սա այս նպատակը ունի։ Sense ասած ամենամեծ վնասը հենց սա է, որ մարդը չկարողանա ավետարանը իր փրկության լուրը իմանա եւ գնա հավիտենական կորուստ տանջանք։ Իհարկե, սրա լուծումը կա։ Եվ եթե անգամ օրինակ համար այսօր մենք հավաքույթի ենք եկել եւ բայց եւ այնպես այդպես ծառայություններից օգտվել ենք, սա չի նշանակում, եթե հավաքույթ եք եկել վերջ, այդ ամեն ինչը անցե հետին պլանա մնացել։ Մենք եթե այդ թեմայով Տիրոջ առաջին, ասենք ասած լուծում չի տրվել, այսինքն չի եղել այդ մեղքից ազատագրում, այդ ազդեցությունը ամենայն դեպս իր զորությունը պահպանում է։ Սուրբ Գիրքը ինչ է ասում։ Մարդը ինք իրեն այս հարցում չի կարող օգնել, ինչ որ մի բան անի ու ազատվի։ Հիշում եմ, որ միտեղ աղոտ կարվեց, այդ մարդիկ ազատվեցին, այդ ընտանիքի հայրը տեղ չէր, խոպան էր։ Եվ երբ որ հետո եկավ ասեց, ասենց ասած, «Տո ես պիտի ինտեղ լնեի, մի դուլ սառջու լսնեի գլխնեի տնամ չէին ասենց ասած սթափվելու»։ Ինքը գիտեր թե ուղղակի չգիտեմ ինչ բան է, ջրով կարելի էր այդ հարցը լուծել։ Բայց իրականությունը էսա։ Սուրբ Գիրքը ասում է, Աստծո որդին Հիսուս Քրիստոսը եկավ, որ սատանայի գործերը քանդի։ Աստծո մատով դա պիտի լինի, Քրիստոսի զորությունով պիտի լինի։ Սուրբ Գիրքը Քրիստոսի մասին վկայություն է տալիս, նա է կատարյալ լույսը։ Եթե խավարին, ասենց ասած, ներկայացնողը, խավարը ներկայացնողը սատանան է, նա կոչվում է խավարի իշխան, ապա լույսը Քրիստոսով է։ Եվ գրված է, որ օրինակ Հակոբոս առաքյալը առաջի գլուխ 17-րդ խոսքում ասում է Աստծո մոտ Աստված կատարյալ լույս է եւ նրա մոտ բնավ դարձվածքի շուկ եւ փոփոխություն չկա։ Այսինքն նրա այն աշճան լույս է Քրիստոսը Աստված, որ այդ լույսի մեջ ստվեր էլ չկա։ Այդ լույսից ոչինչ չի ծածկում, այդ լույսը ամեն տեղ է թափանցում։ Այդ լույսի ներկայացման մեջ խավարը չի կարա մնա։ Օրինակ, այստեղ լույս կա, բայց կարող ենք այստեղ մի նեղ ծածուկ մի տեղ տեսնենք, որ այնտեղ դեռ
խավարը մնացել է, էլի, այդ լույսը չի կարող այնտեղ թափանցի, չէ՞, կամ ստվերները կան, ստվերը դա ցույց է տալիս, որ լույսի թուլություն։ Բայց Աստծո ներկայություն, Աստված կատարյալ լույս է, այսինքն կատարյալ սուրբ է Քրիստոսը, կատարյալ մաքուր է։ Չարը չի կարող նրա ներկայության մեջ կամ չարի գործը, չարից որևէ մի բան մնա, որպեսզի մարդը ազատագրվի կատարելապես չարի ամեն ազդեցությունից։ Նա նախ բնական է, պիտի հասկանա, որ իր արածը սխալ է եղել, չարություն եղել հենց Աստծո առաջին։ Իր մեղքը խոստովանի, որ դիմել է չարի ծառաներին, այդ սիմվոլներին, առարկաներին եւ այլը, միջոցներից է օգտվել եւ դուռ է բացել, հրավիրել է դրանով։ Խոստովանի եւ խնդրի Տիրոջը, որ Տերը իրեն այդ ազդեցություններից ազատագրի եւ թակավորի իր կյանքի մեջ, լույսը թակավորի իր մեջ, որ խավար չմնա իրենում բնավ։ Եվ հենց այդպիսի ավետիք է տրվում Սուրբ Գրքում Հովանու թղթերի մեջ առաջի թուղթ, որ ասում է սա է ավետիքը, որ Աստված կատարյալ լույս է եւ նրանում խավար չկա։ Իրոք էսի որ հասկանում ես, մի հատ բարի լուր է, աշկալուսանք է, որ աշկդ լույս։ Ոչինչ չի մնա չարից, խավարից ոչ մի բան չի մնա, եթե դու Քրիստոսին հրավիրես քո կյանքի մեջ, այդ կատարյալ լույսը հրավիրես։ Այդ կատարյալ լույսը կլուսավորի քո ամբողջ կյանքը, ներսին եւ ամեն խավարի եղած բոլոր ազդեցությունները կքանդվեն, կհեռանան։ Եվ էսի ուղղակի խոսքով չենք ասում, բազմաթիվ անգամներ, ասենց ասած բան է եղել, մեր կյանքում էլ տեսել ենք դա, երբ որ Տիրոջ անունն են կանչել ըտեսների վրա, որ բռնված են, վախեցած են, ազդված են, չարի բան է եկել իրաց վրա, պղծություն է եկել, տեսել ենք ոնց են մաքրվել, տեսնում ենք Տիրոջ սրբությունը ինչպես է իրոք խավարը բանանում, հալածում, փչացնում, խավարի բոլոր զորությունը կոտրում, մարդը ազատագրվում է։ Դա համար իրոք Տերը բանը, միակ ճանապարհը, միակ լուծումը այս հարցի սա է։ Մարդը հրավիրի Տիրոջը իր կյանքում, խոստովանելով իր մեղքը եւ խնդրի, որ Տերը թակավորի իր կյանքում։ Եվ չարի ամեն ազդեցություն իր, ասենց ասած, իր վրայից կհեռանա։ Եվ բարի լույսը, որտեվ լույսը բարի է, դուք գիտեք, հենց այս սովորական լույսն էլ բարի է։ Մարդիկ լուսավոր տեղեր են ուզում, խավար տեղեր, մութ տեղերը չեն ուզում, չէ՞, բաբա փախենում են, գիտեն, 1000 փորձան կա, որ չի տենում ոտը, ծածկվածը, նմանապես հոգևոր լույս է, բարի լույս, որ Քրիստոսն է, լույս, որ բարի է, բարի կդարձնի մեր կյանքը ամեն բաներում, փառք Տիրոջը, ազատագրելով խավարի, չարի ամեն կեղտոտ, պիղծ, չար ազդեցություններից եւ հետևանքներից։ Եվ իմ խոսքից նպատակը էսա։ Հիմա անգիտությամբ ենք արել, թե իմանալով ենք ժամանակին անգամ զգուշացված լինելով ենք արել, միևնույն է, հետևանքը գալիս է։ Խոսքից նպատակը էսա, որ մենք գիտակցելով դա խոստովանենք եւ ազատվենք դրանից։ Սա մի հնարավորություն է, որ Աստված մեզ տվել է։